Փետրվարի 18-ին Պարեկները ԱՊՕ-ի թմրանյութ սպայելու եւ օգտագործելու կասկածանքով Երևանի Նելսոն Ստեփանյան փողոցում ձերբակալել եւ Նորնորքի բաժին են տեղափոխել 36-ամյա մի տղամարդու։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է սպիտակ վիրաղանման սանգված։ Նույն օրը թմրամիջոց ԱՊՕ-ի պահելու, օգտագործելու եւ վիրասնելու կասկածանքով Երևանի Պարեկները ձերբակալել եւ ոստիկանության Դավիթ Հաշենի բաժանմունք են տեղափոխել 29-ամյա մի տղամարդու։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է 10 փաթեթ վիրաղանման զանգվածով, ընդհանուր 3 գրամ քաշով եւ կպչուն ժապավենի 4 փաթեթ դեղնականաչավուն զանգվածով։ Երիտասարդը հայտնել է, որ հայտնաբերվածը ձեռք է բերել Telegram-ից։ Փետրվարի 23-ին մայրաքաղաքի Պարեկները թմրամիջոց ձեռք բերելու, պահելու եւ օգտագործելու կասկածանքով ձերբակալել եւ ոստիկանության Խանաքեռ Զեյթունի բաժին են տեղափոխել 29-ամյա մի երիտասարդի։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է տեղնականաչավուն զանգվածով կաթուցիչ։ Ըստ ձերբակալվածի հայտնաբերվածը շոկո տեսակի թմրամիջոց է։ Փետրվարի 25-ին Երևանի Պարեկները ձերբակալել եւ բաժին են տեղափոխել 29-ամյա մի տղամարդու։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է մոխրացած հետքերով կաթուցիչ եւ պոլիէթիլենային 15 փաթեթ տեղնականաչավուն զանգվածով, ընդհանուր 15 գրամից ավելի քաշով։ Նա հայտնել է, որ հայտնաբերվածը մարիխուանն է, որ անձնական օգտագործման համար ձեռք է բերել Telegram-ի միջոցով։ Բոլոր դեպքերով կազմված փաստաթղթերն ուղարկվել են քնչական բաժիններ, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։